երկրորդ օրենք վեցերորդ գլխի 4-ից 7-երորդ գլխի 10-համարներ Մովսես նույնու հետ էր շարունակեց. «Լսի՛ր, Իսրայել, մեր Տեր Աստվածը մեկ Տեր է։ Քո Տեր Աստծուն պիտի սիրես քո ամբողջ հոգով, քո ամբողջ էությանս ու քո ամբողջ ճոխով»։ Այս բդգամները, որ այսօր հավર્թում եմ քեզ, կը բայես մտքի ու հոգուդ մեջ դրան կը հաղորդես քովորտիներին եւ դրանց մասին կը խոսես երբ տաննը ստացես ճանապար գնալիս բարգելիս ու վեր կենալիս դրան կը որպես նշան կը կապես քո ձերքին որ մնան անշարժ քո աչքերի առջեւ դրան կը գրես քո տների մուտքին ու դռների վրա եւ երբ քո Տեր Աստվածը քեստանի այն երկիրը որ երթեց տալ քո հայր Աբราհամին Իսահակին եւ Հակոբին եւ կեստա մեծ ամեծ ու գեղեցիկ քաղաքներ, որոնք դու չես կառուցել, ամեն տեսակի բարիքներով լցված տներ, որոնք դու չես լծրել, փորված ջրհորներ, որոնք դու չես ծածել, այգիներ ու դիտաստաններ, որոնք դու չես տնկել եւ ուտես ու հագենաս, ապա այն ժամանակ զգույշ եղիր որ չմորանած է ეგիպտացիների երկրից ստրկության տնից քեզ դուրս բերած քո տերաստծոց միայն նրան պաշտիր նրան հետևիր եւ նրա անունով երթուիր օտար աստվածների ձեր շորժը գտնվող ժողովուրդների աստվածների հետևից մի գնա որովհետեւ քո տերաստծած որ ձեր մեջ է նախանձոտ աստվածը այն բաշչելինի որ քո Տեր Աստվածը սրտմատելով բար կանա ու քեզ վերածնի երկրի երեսից քո Տեր Աստուն մի փորձիր ինչպես փորձեցիք փորձության վայրում անծասան բահիր քո Տեր Աստու քեզ հաղորդած պատվիրանները օրենքներն ու կանոնները կատարիր այն ինչ բարի ու հաճելի է քո Տեր Աստու առջև որովհետև լավ կլինի քեզ համար Եվ դու մտնես ու ժառանգես այն լավ երկիրը, որ Տերը երթեց տալ մեր հայրերին, որเปզի, նա հალacci բոլոր ծնամիներին քո արջևից, ինչպես ասել է։ Եվ երբ վաղը քովորթին քեզ հարցնի ու ասի թե այդ ինչ պատվիրաններ օրենքներ ու կանոններ են, որ մեր Տեր Աստվածը պատվիրել է մեզ, ապա քովորթուն ասես. Եգիպտոսում 파라ոնես դրուկներն էինք մենք։ Եվ Տեր Աստվածը ամուր ձեռքով ու հզոր բազմակով մեզ դուրս բերեց այնտեղից։ Տերը Եգիպտացիների երկրում 파ราվոնի ու նրա տան վրա մեր ներկայությամբ սոսկալի նշաններ եւ մեծագործություններ արեց։ Նա մեզ դուրս բերեց այդ տեղից, որเปզի բերի այստեղ մեզտա այն երկիրը, որ երթվել էր տալ մեր հայրերին։ Տեր, մեզ պատվիրեց գործադրել բոլոր այս օրենքները։ Հավիտյանս երկնջել մեր Տեր Աստուծոց, որպեսզի լավ լինի մեզ համար մեր կյանքի բոլոր օրերում եւ ապրենք, ինչպես որ ապրում ենք այսօր։ Մեզ համար ողորմածություն կլինի, եթե հետևենք, որ մեր Տեր Աստուծո առջեւ գործադրենք բոլոր այս պատվիրանները, ինչպես որ Տերը կարգադրել է մեզ։ Երբ քո Տեր Աստվածը քեստանի այն երկերը, որը պիտի մտնես այն ժերանգելո համար, եւ քո արքեվից հավատի մեծ ու բազմաթիվ ազգերին, քետացիներին, ղերգեսացիներին, ամորհացիներին, քանարացիներին, բերեզացիներին, խեվացեներին ու հեբուսացիներին, քեզանից մեծը հզոր 7-ը ազգերին, եւ քո Տեր Աստվածը նրանց մատնի քո ձերքը գահրվածես, կոչնչացնես նրանց։ Նրանցդ ուխտ դնես եւ նրանց չխնայես։ Նրանց այդ խնամություն չհաստատես։ Քո աղջկան նրավորቱን չտաս։ Նրա աղջկան քո որդու համար կին ճառnes, որովհետեւ քո որդուն իմ դեմ կապստամ্বেծնեն։ ᱱա օտար աստվածներ կը պաշտի եւ Տերը Սասթիկ կբարկանածես վրա ու անմիջապես կկոտորիձես։ Այսպես կվարվենք նրանց հետ։ Կարոք հանդ կանեք նրանց բագինները, ջարդի փշոր կանեք նրանց արձանները, կկոտորեք նրանց անտարները, կըրակի կմատնեք նրանց կուրքերը։ Դու ես քո Տեր Աստուծո Սուրբ Ժողովուրդը եւ քո Տեր Աստվածը Քեզ Entrel, որ դու լինես իր սեփական ժողովուրդը, քան թե երկրի վրա ապրող մնացած բոլոր ազգերот։ Տերը բարեհաճեցում տրեց ձեզ ոչ նրա համար, որ դուք բոլոր ազգերից բազմամարդ եք, քան որ դուք բոլոր ազգերից ցակավաթիվ եք, այլ նրա համար, որ Տերը սիրում էր ձեզ եւ ուզում էր բաժալ այն երտումը, որ նա տվել էր Ձեր հայրերին։ Տերն ամուր ձերքով ու հզոր բազմկով ձեզ դուրս բերեց ձեզ փրկեց ստրկության տնից եգիպտացիների արքա-pharaoh-ի ձեռքից պետք է իմանաս որ քո Տերն Աստվածն է Աստվածը հավատարիմ Աստվածը նապահում է իրենց ցիրող եւ իր պատվիրաները բահող մարդկանց այդ արած ու ողորմածությունը ոչ մի քիչ հազար ցերունդ իսկ իրեն աթողներին փոխատուցում է նրանց սփանելով նա իրեն աթոգներին պատժում է առանց հապաղելու ուղղակի փոխատուցումներով հոբի գիրքը 6-րդ գլխի 2-ից 7-րդ գլխի 13 համարներ թե որ կսիրելով կսիրեր մեկը իմ սրտմտությունը Цավերցել բարձեր նշարին քշրի ծովի հավազներից էլ ցաներ գլինային դրանք խոսքերս կարծես խենդ քելար լինեն զինետերն դիրոջ մեջն են ի մարմնի զայրույթնրա արյուն ցetztում վերան բացելիս կտտում են ինձ արդ մի թեզուրե աշն վայրի զռում եթե չի խնդրում իր համառնակերս գամ թե գողորա իեզմըսում եթե ունենա արատ կերակուր կամ կուտի առած աղիած կամ համ գլինի դատարկ խոսկերում չի կարող հնդարդվելim հոգին քանի որ շարаվոտ եմ տեսնում կերակուրըս ինչպես հոտնարյուցի երանի կատարվի խնդիրքնim եւ խույսս լեացնի տերը սկսեց տերը ինձ խոսոթել սակայն թող չսبانی ինձ իսպար Գերժմնես ողլինի քաղաքն իմ, որի པարսպի վրա ջեմում էի։ Ճպտի կնայեմ ես նրան, որเปզի սուտ չելնեն խոսքերը Սուրբ Աստուծոս։ Զորությունս ի՞նչ է, որ համբերեմ։ Ժամանակս ի՞նչ է, որ դիմանայիմ հոգին։ Միթե քար զորությունը ուժնեմ, մարմինս բղնձից է մար միթե։ մի Կամ չեի վստահում ես նրան։ Զրկվեցի ինքս իմ ነցուկից օкնությունը հեռացավ արտինձնից ծիրոջ այծնան տեսեց ինձ լրիվ մերզավոր չնայեց երբեք ինձ նվազած արվիպես ալիքի պես անցան իմ կողքով ովքեր դողում էին ինձանից այժմահ եկելեն ինձ վրա ձոն ինչպես կամ ինչպես քարածած զռույցը որից կն հալչում է ջերմութից չի հիշում թե ինք երինք նրաճ Նույն ձևով լկվեցի բոլորից նաև ես կորուստիան մտնեցի ու դարձա ես տնանք եւ դոք որ նայում եք սաբայի շավիղին տեսեք եւ ճամփաներն թემնածվուց ամոթով կմնան ովքե որ հույս դրին քաղաքի ինչքերի վրա ես դե ահա դուք նույնպես անողորմ հասերեք ինձ վրա գետվերքից նայելով դուք երկյուղ գրեցեք Այժմ բան խնդրեցի ես ձեզնից կամ միթե ձեր ուժով կարող եմ բրկել ինձ դժտամոց կամ բրկել հզորած ձերքերից ուսոսեք դուք ել ինձ կլռեմ ես կտեմ օրվաց ես լինեմ ինձ քիլքի բերեք դուք բայց կարծեք իզուր են խոսքերnais ճշմարիտ չէ որ ես ձեզանից զորություն չեմ խնդրում ոչ ել ձեր կշտամբանքի բարերն են կարող լրացնել բիթ չանսամնայ վ ձեր barbaras խոսքերին բայց քանի հասել եք ինձ վրա իբրև մի որփուկի շարվել եք բարեկամի վրա ձեր էլիես նայելով ձեր դեմքին բիթ երբեք չստեմ նստեցեք դատի մեջ անիրավ բան չլինի եւ դարձյալ արդարին հետեւեցեք քանի որ իմ լեզվին անիրավ բան չկա Քիմ քսել չի զգտում երբեք իմաստության Փորձություն չեմ, թե երկրի վրա կյանքն մարդու վարzczանի օրական վարը չէ կյանքը իր Ինչպես որ ցարան է վախերում տiroչից ու պաղվում ստվերում կամ ինչպես վարzczանն է սпасում իր վարցին այնպես էլ ես զորեմ սпасել եմ իր մասներ ցավային դժերներեն բաժին ընկելից թե կնեմ ասում եմ Երբ պիտի բացվի լույս արցնանամ դարձյալ թե երբ կլինի երեկո ցավով եմ լեցուն ես իրիկուն առ աոտ ծածկված է մարմինս զազրելի wordերով խեցերեմ մաշել ես տարախոտ վերկերն իմ քերելու եւ կյանքս խոսկիցել թեթեւը կորելնա ունայն հույսերում հիշիշ որ քամի է կյանքը իմ Աջկերەسել չեն տեսնի բարի ヴァン չեն նայել վաս ինձ աջկերն տեսնողի աջկերդ ինձ վրա ես հառում այլևս չեմ լինի երկնքից ջնջված ամպես զի եթե իճնի մարդ գերեզման չի ելնի այլևս չի դառնա իստունը իստերնել նրան չի ճանաչի Այսուհետ ճպիտի զսպեմ ես べるանս պիտի խոսեմ քանի դեռ Վիշտունեմ Տագնապով պիտի բացեմ դառնություն իմ հոգու ծովեմ ես թե կետ զուկ որ շորջես պահակես դոկարկել ասացի ամոքեն պիտի ինձ մահիջներես եւ ինքս պիտի կննեմ անկողնում իմ բոլոր գործերը Ես այո Մարկարեությունը գլուխ 40-րդ 1-ից 8 համարներ Մխիթարեցեք Մխիթարեցեք իմ ժողովրդին ասում եմ աստված Դուք քահանաներդ Երուսաղեմից սրտով խոսեցեք եւ մխիթարեցեք նրան որովհետեւ նա լի է տարապանքով Թող նրա ողքերին թողություն լինի Կանզի իր մեղքերի համար նա ጢրոջ կողմից կրկնակի հատուցում ստացավ։ Անապատում կանչուց այն պատրաստեցեք ጢրոջ ճարապարը եւ հարթեցեք մեր աստծու շավիղները։ Բոլոր ձորերը պիտի լցվեն եւ բոլոր լեռներն ու բլուրները պիտի հացրանան։ Դժվարին տեղերը պիտի դյուրին դառնան եւ արաբարները դաշտեր բիտ հայտնուի դիրոջ պարկը եւ ամեն մի մարդնա որ պիտի տեսնի աստուփրկությունը կանզի Տերը խոսեց մի ձայն ասում է կանչիր ասում եմ ի՞նչ կանչեմ իմացիր ամեն մարմին նման է խոտի եւ մարդու ամբողջ փարկը նման է խոտածաղկի խոտը ճորանում է նրա ցաղիկը ཐապվում, որովհետև նրա վրա փչում է տiroջ շունչը։ Արդարև հիմա այս ժողովուրդը նման է խոտի։ Խոտը չորանում է, ցաղիկը ཐապվում, բայց տiroջ խոսքը մնում է հավիտյան։